Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես շատերդ արդեն գիտեք իմ նախորդ տեսանյութերից, մենք ընտանիքով մեկնել էինք Իտալիա շրջագայության։ Այս հոլովակում ես պատմում եմ մեր այցելած քաղաքներից Վենետիկի մասին, ինչպես նաև հայկական Սուրբ Ղազար կղզու և Մխիթարյան միաբանության մասին։ Տեսանյութը անչափ հետաքրքիր է ստացվել, թեպետ մի փոքր երկար, որքան էլ ցանկացաք կրճատել, որոշ կադրեր դուրս հանել, կտրել, չստացվեց, ամեն ինչ այնքան հետաքրքիր էր, այնքան տպավորիչ, որ ուզեցի ձեզ էլ անպայման մասնակից դարձնել իմ հետաքրքիր ճամփորդությանը։ Անպայման հետևեք ընթացքին, գրեք ձեր կարծիքները, հարցերը մեկնաբանության տակ, ես սիրով կպատասխանեմ։ Եվ այսպես, բոնջորնո Վենեցիա, աշխարհի կենտրոն Վենետիկ, Եվրոպայի սիրտ Վենետիկ, մոդայի գեղեցկության, արվեստի կենտրոն Ցույց եմ շարքերի հետևորդներ, ձեզ ողջունում եմ անձևոր Վենետիկից։ Գիտեք, որ Վենետիկը Իտալիայի այն ցածավոր քաղաքն է, արվեստների կենտրոնը, փառատոնների և աշխարհաչափ Վենետիկը, Եվրոպայի սիրտը կարելի ասել, ու այսօր այնպիսի տեղատարած անձև է, մենք էլ ծրագրել էինք, որ գնանք Վենետիկի Սուրբ Ղազար կղզին, որտեղ Մխիթարյան միաբանությունն է, որտեղ հայերենը սովորել աշխարհահռչակ բանաստեղծ անգլիացի Ջորջ Գորդոն Բայրոնը, այնտեղ են աշխատել Մխիթարյան շատ միաբաներ, այդ թվում Ռևոն Դալիշանը։ Մի խոսքով, այդ հրաշալի հանգարան սրբավայր այցելությունը պիտի ունենանք այսօր կեսօրին, ավելի ճիշտ 3-ին ժամը, Հայաստանի ժամանակով 2 ժամ մենք հետ ենք այստեղ Վենետիկում։ Մի խոսքով, բայց այնպիսի անգրև է գալիս, այդ ջրային գոտիներ այնպես են ալեկոշում, չգիտեն կհասցնենք թե չէ, հետո ցույց կտամ։ Տեսեք սիրելիներ, պիսի տեղատարափ է այստեղ, ինչ անգրև է գալիս, այսպես հիստան, որ տեսնեք, ու երկինքը հեչ խոստումնալից չէ, մինչդեռ մենք ժամը 3-ին պետք է լինենք Սուրբ Ղազար կղզում, Սուրբ Ղազար հասնելու ենք նավակով, այստեղ այդ ջրային տաքսիներ են էլի դրանք։ Աղոթեք, որ անձևը դադարի մեր ճանապարհորդությունը, մեր նպատակը կարողանանք իրագործել, ավելի ճիշտ դա ոչ թե նպատակ է, այլ ուղտ։ Դու գիտեք, որ Սուրբ Ղազար կղզում Մխիթարյան միաբանությունն է, այդտեղ կարելի ասել հայերիս, ոչ միայն հայերիս համար է սրբավայր և ուխտատեղի նաև շատ-շատ եվրոպացիների, դեպ այստեղ, որպեսզի Մխիթարյան միաբանության գնալու քարտեզը ճշտեինք, ասացինք Little Armenia, բոլորը խոսքս կիսատ մնաց, բայց ուզում եմ անպայման շարունակել Մխիթարյան միաբանությունը, այդ Սուրբ Ղազար կղզին, Իտալիայում, կոնկրետ Վենետիկում ճանաչում եմ որպես Little Armenian Island, այսինքն հայկական կղզի փոքր Հայաստան, ասում ես I want to go to island of Armenia, բոլորը արդեն գիտեն ինչի մասին է խոսքը, չէ բա, մեր արևանները, մեր եղածն են, կողոպտում հերիք չի, մի տեղ էլ ասում ես Armenia կամ հայկական կամ Armenian, իրենք անպայման ընկնավորվում են, գիտեք չէ, Երևանում մտածում էի հետս անձրևանոց վերցնել, մեկ էլ ասեցի դե բեր չանեմ, մանավանդ որ չէի ուզում ծանրաբեռնել ինձ իրերով, խնդրեմ, այսպիսի եղանակ, լավ սիրելիներս, գնանք, տեսնենք ընթացքում ձեզ ցույց կտամ։ Բարեկամներ, մենք կարողացանք ջրային տաքսի նստել, բայց դուք տեսեք ինչ անձրև է գալիս, ինչպիսի տեղատարապ, բարեբախտ։
հաղորդավոր մենք հասցրեցինք մեզ անձրևանոցներ գնել, որպես է գոնդոլաների մեջ նստած մարդկանց վիճակը հեսացից կտամ, մեզա ասնում ենք, հելը նայք։ Հելո։ Հելո։ Ոտչինում են։ Եստեղ էլ դրսում հատված կա, մարդիկ կանգնած են դրսում, բոլորը թրջվեցին։ Մեր խոսքով ահա այսպիսի արկածներով լի ճանապարհ։ Այսպես ջրային ավակով գնում ենք Սուրբ Ղազար, անձրևը դեռ շարունակում է կաթկթել, համեմատաբար մի քիչ մեղմացավ, մենք գնում ենք մոտ 2 ժամ շուտ, ահագին մի ժամ հերթ ենք պահել, սիրելիներ։ Ցավալին այն է, որ անգլերեն քիչ են հասկանում և ստիպված ես լինում մի ժամ ժեստերով բացատրել, բացատրվել։ Մի խոսքով կարևորը լավ տրամադրությունն է, լավ ոգնացենք, բայց հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Նշանավոր Ռիալտոյի կամուրջը, սիրելիներ, մի մրահուն աղջիկ տեսա Ռիալտոյի կամուրջին, գրում է Իսահակյանը, հիշում եք չէ՞ բանաստեղծությունը։ Ահա այսպես։ Հատային վենտենտիկ, իր կամուրջներով, իր հիտավուրդ շենքերով, որտեղ ճաշարը, արդեր, որտեղ Եվրոպայի սիրտն է բաբախում։ Սիրելիներ, չգիտեմ ձայնը, քանի խանգարում եք թե։ Տեսեք ինչպես է ջուրը բարձրացել դեպի մայթ այսօրվա անձրևից հետո, ահա և նշանավոր գոնդոլաները Վենետիկի։ Ու էս անբախ աղավնի։ Ահա և առաջանքի կամուրջը, որ եթե ուշադիր լինեք, ապա կնկատեք, որ կամուրջի երկու կողմերում գտնվող ահայ շենքերի պատուհաները ճաղավանդակներով են, այստեղ պահվել են վտանգավոր հանցագործներ, ովքեր մահվան էին դատապարտված, եւ վերջին բանը, որ նրանք տեսնում էին, ահա այդ կամուրջներ, այսինքն հիմա հասկանալի է, չէ՞, թե ինչու է այդ կամուրջը կոչվել հառաչանքի։ Իսկ սա Վենետիկի հռչակավոր Սան Մարկո եկեղեցին է իր նույնքան հայտնի հրապարակ։ Անձրևից հետո այստեղ ջուրը բարձրացել է մայթերի վրա, ծածկել և ահա այսպիսի տեսք է ստացել հրապարակը։
ու ջուրը այսքան բարձր է, բարեկամներ, ավելի շատ ես ինձ զգում եմ օվկիանոսում, քան ծովում, քան թե Վենետիկյան այս կանաչ, ոյ, տեսա՞ք կուսանողները, ուզում են ներս. Գիներս, տեսեք ինչ եմ գտել, հայկական տարեր Վենետիկում, դուք չեք պատկերացնում ինչպիսի ուրախության զգացում է ծնվում հայերենը հայկական տեսնելու տարբայրում, աննկարագրելի հաճելի զգացում է մեր տարերը, ահա հարազատությունը, որ զգում ես աշխարհի ցանկացած անկյունում քո լեզվի, քո ժողովրդի, քո ազգի նկատմամբ, չգիտեմ, ես շատ ուրախացա. Սիրելիներ, Սուրբ Ղազար կղզում ենք Մխիթարյան միաբանությունում, Տեր Աստված Մխիթարյան միաբանությունում, այստեղ է եղել աշխարհը հռչակ բանաստեղծ Ջորջ Բայրոնը, այստեղ են աշխատել, ապրել, ճգնել Սուրբ Հայրերը, Մխիթարյան Սուրբ Հայրերը, Ղևոնդ Ալիշանը. Սիրելիներ, ես կգրեմ Մխիթարյան միաբանության մասին իմ բլոգներում, անպայման կարդացեք, ես հիմա այնքան հուզված եմ, որ ես այստեղ Սուրբ Ղազար կղզում, Մխիթար, ահա որի անունով միաբանություն հենց այդպես էլ կոչվել է, Մխիթարյան ու Մխիթարյան միաբանների անունով. Մխիթարյան միաբանության ներսն է, տեսեք ինչ գեղեցկություն է. Բարև ձեզ, ինչ լավ է, երբ դու օտար երկրում հայերեն խոսք ես լսում, քո ազգակիցներին տեսնում, դրանից մեծ ուրախություն, ես կարծում եմ սա վեր երկրային ուրախություն է, հայերեք ասում. Տոսկանայ Աստվածամայրն է 14-րդ դար հեղինակ անհայտ է, քաղից է պատրաստված ամբողջ քաղաքը, որոնք մեր վանքում այս կապույտ գույն ընդհանրապես աստվածամոր գույնը խորհրդանշի, այն որ մտնեք եկեղեցիք տեսնեք ամբողջ հարստակ. Իրելի հետևորդներ, Սուրբ Ղազար կղզու եկեղեցին է, քիչ առաջ մեզ բացատրեցին, որ առաստաղը կապույտ է աստղերով, Մարիամ Աստվածածնի թիկնոցն է խորհրդանշում. Տեսեք, օրկեստեր. Ne-am mișcat la
Վախճանվեց Մխիթարը 1749-ին 74-ը բարեկան հասակում։ Ապակե նկարներ կան վերջում աչին Մեսրոպ Մաշտոցն է, ձախին Սահակ Հայրապետ, կենտրոնում Սուրբ Ղազար։ Սա այնույն Ղազարն է, Ղազարոսը, որին Հիսուսը հարություն տվեց մեռելներից ավետարանի մեջ։ Մխիթարից առաջել էր Սուրբ Ղազարը Սուրբ Ղազար կոչվում, Մխիթարը ձեռք չի տալիս կղզու անվան, այդ նպատակներով չէր եկել, իր նպատակներն ուրիշ են, ազգի լուսավորությունն էր, այսօր փոքրիկ բան է փոխված, այլևս պաշտոնապես կղզին կոչվում է հայերի Սուրբ Ղազար։ Սան Լացարո դելի Արմենի, իր բիրյասը, որ իտալյան իշքան հայկական եկեղեցիներ կան, բոլորը ավարտում են դելի Արմենի վերջավորությամբ, հայերի վերջավորությամբ, այսօր հայկական է սա։ Վարակույրը նվիրել է վանքին Իտալիայի Ումբերտո II թագավորը իրեն տատիկի Մարգարի թագուհի հիշատակին, որտեղ Իտալիայի թագուհին այստեղ շատ էր լինում, նաև առաջին անգամ եկավ, երբ որ ինքը դեռ թագուհի չէր, 17 տարեկան աղջիկ էր։ Գրիգոր Լուսավորչի խորանն է տրթակ թագավորի մկրտությամբ, նկարիչը Նոե Բորդինյոն 1738 թվական Սուրբ Խաչիկ խորանը եւ օրգաներ կտեսնենք ժողովուրդ յարգի կնվագեն, ամեն կիրակի ժամը 11-ին պատարակները լինում այստեղ, իհարկե, կսակադրություններ, մկրտություններ հաճախ կլինեն, այդ մկրտարանը երեխաների անարանջի աչի վրա սիտակ մոնիտներ են կոչում, ամոնիտ։ Հիմա մեզ մենք Արդեն քարի մեջ քարացած վիճակի մեջ է, 65 միլիոն տարի առաջ են ոչնչացել իրեն։ Ինտերնետ հետո կարող եք նայել, թե սրանք խոստովարաններ են, բայց կաթողիկ է եկեղեցի, բայց առաքելական եկեղեցու կարգով է պատարակներն ընդանում։ Հանկա, երկու հատ պատուհանկա, կանամ իրական ջդնի, իրանք չունի տեսնելու, հա, բայց ով զենա տեսնելու, այս երեմ այս երեմ այս երեմ այս երեմ այս երեմ Հայերի բետոնի նման կպնդանա, սա էլ փայտը չէ, սա էլ փայտը։ Գիտեք, ոսկորի նման խաղաղ։ Ուրեմն ջրի վրա միանգամից կառուցել են, հենց չի եղել, որ քաղաքը սարքել են, ջուրը լցվել է։ Չէ, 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 հակառակը, իրենք հա ջրի վրա են իրականում։ Այս տները, որ բանկա ջրի վրա կառուցվել են, ջրի վրա են, ինչ որ տեսնում ենք, դելի Արմենի կոչվի, սկանդինա Վենետիկո։ Չէ, ժողովուրդ իտալյան, մեզոր։ Հա, իդե Վենետիկը 300-ից ավելի եկեղեցիներ ունի, մեզոր։ Եվ սա հայ համայնքն է, սիրելիներ, որը Սուրբ Ղազարից դուրս գալով հիմա սպասում ենք մեր նավին, որպեսզի գնանք յուրաքանչյուրս մեր տեղ։ Կարելի ասել Վենետիկում Մխիթարյան միաբանությունը Սուրբ Ղազար կղզին մի տեղ է, որտեղ համախմբում են հայերը։ Աստված օրհնել է մեր ժողովրդին, մեր հայրենիքն էլ կօրհնի, կպաշտպանի, եւ այսպես, քանի դեռ հայը չի մոռանում իր եկեղեցին, իր ավանները, իր սրբությունները, ես կարծում եմ հավերժ կլինի մեր ժողովուրդը, հավերժական է, ես հավատում եմ հայ ժողովրդի հավերժությանը։
ուտեսին։ Ուսանողական հանրակացարան է, սիրելիներս, տեսեք, յուրահատուկ պատուհաններով, պատուհանի փակոցներով ու ինչի վրա ենք ես ու Մարիամը այդ էս լվացքի երևանյան Հուսկույն երևում է, որ հայկական բնավորության նման մարդիկ են ապրում։ Սիրելիներս, կարող եք ասել, ինչի եմ գցել այս թորին, հլը դու սրանց լվացքը տեսեք, հլը սրանց փռած լվացքի շնորհքը տեսեք, եվրոպացի են, բրդը։ Այս գոնդոլա է, սիրելի բարեկամներ, վաղը մենք կնստենք, ու տեսեք ինչ սիրուն է Վենետիկը, այսպես, հիմա մենք գնում ենք քաղաքի կենտրոն, այսինքն մեր հյուրանոցն էլ է կենտրոնական մասում, ուղղակի ավելի բանուկ հատված, այսպես, այստեղ նաև շինարարություն է ընթանում բարեկամներ, բայց այնպիսի շինարարություն, այնքան անաղմուկ, այնքան կոկիկ է շրջապատը մաքուր, որ չես ասի, որ վերանորոգման աշխատանքներ են ու ամենուրեք այսպես կամրջատիպ շինարարական ինչ եմ խոսում, այսպեսի կամրջատիպ բարձունքներ կան, որոնց վրա կանգնելիս ավելի գեղեցիկ է երևում Վենետիկը, տեսեք սրճարանները լեփլեցին են մարդկանցով, մարդիկ ընթրում են, սիրում են դրսում ընտրել, այլ եսպես հիկավ եստեղ, անցավ կամուրջի տակով, ամեն ուրեք կամրջակներ են, կամուրջներ են, կաղաքը հին է, ունավ, բայց այնքան կեղեցիկ։ Բարեկամներ, գիտեք սա ինչ է, շոկոլադի շատրվան, գիտեք տեսեք ինչքան անուշ շոկոլադ, տաղ, բարելույս սիրելիներ, մեզ մոտ առավոտյան ժամը 8:10 Երևանը անձրևային չէ, ոնց որ մենք այսօր
մեջ հյուրանոցն է սիրելիներ, հյուրանոցի հետևի բակը, ամեն ուրեք այստեղ կամբոջներ են, դե իհարկե սա Ռիալտոյի կամուրջ չէ, բայց այսպիսի կամուրջներ շատ կան, գնացքն է հետև, գնում էի, նախաճաշի ենք իջել բարեկամներ, ահա այսպիսի տարբեր սենդվիչներ, բուսկետաներ, պանինի, չգիտոնի, այսպիսի բաներ կան, նաև այսպիսի լանչ բոքսեր են պատրաստել ծովախեցգետիններով, թունածկով, տոֆույով, ավոկադոյով, լասոսով, մի խոսքով այսպիսի բոքսեր, սրանք էլ վճարովին են, չգիտեմ մեջ ինչ կա, լոբի եմ տեսնում, մի խոսքով, ահա այստեղ է կրուասաններ, խվացքեր են, ահա այսպիսի քաղցրավենիքներ չէ, այդքան բազմազան չէ, բայց ես երևի այս լավա քեյքից կվերցնեմ, ահա հորտ է 3.50, կուկիները ոչինչ լավ են, բազմազան չեն, բայց շատ թարմ են ու համ են, այստեղ էլ սենց բաներ կա, սենց է սիրուն իտալուհի, այսպիսով սիրելի բարեկամներ, թույլ տվեք եզրափակել այսօրվա տեսանյութը, դեպի Իտալիա կատարած մեր շրջագայության մասին, իտալական մյուս քաղաքների մասին, իտալական հռչակավոր դուոմոների և պատմական այլ վայրերի մասին տեսանյութերը ես հավաքել եմ,
YouTube-յան իմ Mila's Kitchen Ալիքի հենց Իտալիա playlist-ում, որտեղ դուք կարող եք ծանոթանալ արդեն այլ տեսանյութերի, առաջիկայում էլի տեսանյութեր ունեմ մոնտաժելու պատրաստ։ Դիտեք, ինձ հետ միասին շրջագայեք և վայելեք այն բոլոր աշխարհահռչակ գեղեցկագույն վայրերը, տեսարանները, որոնք ինքս եմ տեսել, իմ աչքերով տեսա և բերեցի ու ձեզ փոխանցեցի։ Գրեք ձեր մեկնաբանությունները, գրեք ձեր կարծիքները, թողեք լավ, հաճելի ձեր արձագանքները, որոնցից ես շատ ոգևորվում եմ։ Առայժմ